Տիկին Փոստանջան, այդուք որոշված նախագծի ներկայացման հիմնավորման մեջ նշեցիք 94 թվականի զինադադարի խնդիրը։ Այս ԵՀԿ բանակցային գործընթացը մի կողմ թողնենք։ Այ հիմա եթե մենք այսօր ճանաչենք, քվեարկենք եւ ճանաչենք Լեռնային Ղարաբաղի անկախությունը, ձեր կարծիքով այդ զինադադարի պայմանագիրը ի՞նչ է լինելու։ Զինադադարի պայմանագիրը մնալու է իր տեղում, ինչպես մի քանի ամիս առաջ իր տեղում էր եւ մեր սահմանները ռմբակոծվում են, ըստ էության պատերազմական գործողություններ էր։ Զինադադարի պայմանագիրը բազմիցս ըստ էության ոչ լայնածավալ մասշտաբային գործողություններով Ադրբեջանի կողմից կանխվել է եւ ըստ էության բանակցային գործընթացի ելքերի վրա ըստ էության որևիցե կապ կամ ազդեցություն չի ունեցել։ Այնպես որ մենք կարող ենք զինադադարը պահել այնքան ժամանակ, ինչքան ժամանակ մեր ազգային բանակը մարտունակ կլինի։ Որ դեպքում որ մենք ունենանք թուլություն կամ մարտունակությունը մեր կնվազի, այդ զինադադարի պայմանագիրը գոյություն չի կարող ունենալ։ Դա իմ խորին համոզմունքն է, քանի դեռ մեր սահմաններին կանգնած են մեր երեխաները եւ մեր բանակը մարտունակ է, մենք կարող ենք զինադադարը։ Շնորհակալություն, Տիկին Փոստանջան, հարցերն ավարտվեցին, դուք կարող եք զբաղեցնել ձեր տեղը։